Ռուսաստանի լիբերալ-դեմոկրատական կուսակցության առաջնորդ Վլադիմիր Ժիրինովսկին խոսել է հայոց ցեղասպանության մասին, ասելով, թե Ժլուրեր.online-ը գրում է. Հնարավոր կլինի պատրաստել և ապահովել փոխհատուցման որոշ իրավական փաստաթղթերի ընդունում։ Մարդիկ չեն կարող վերադարձվել, սակայն տարածքներ կամ գումարներ և որոշ փոխհատուցում կարող է վերցվել Թուրքիայից։ Ամբողջ աշխարհը գիտի, թե ինչ է եղել, կամ բոլոր վկաները նույնպես։ Դա այնպիսի քայլ էր, որ ամբողջ Եվրոպան հիշում է 100 տարի արդեն։ Թուրքիան պետք է վերադարձնի հայկական հողերը, պետք է ազատի օկուպացված հայկական հողերը, հայտարարել է Ռուսաստանի պետական դումայի փոխոսնակ Վլադիմիր Ժիրինովսկին։ Ինչպես հաղորդում է ռուսական Էխո Մոսկվի թերթը, Ռուսաստանի լիբերալ-դեմոկրատական կուսակցության ղեկավարը հանդես է եկել համապատասխան հայտարարությամբ, ելույթ ունենալով Մոսկվայում հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված միջոցառման ժամանակ։ Հայեր, ես դիմում եմ ձեզ։ Արևմտյան Հայաստանը ազատվելու է և վերադարձվելու է։ Թուրքիան պետք է դուրս գա օկուպացված տարածքներից։ Մենք պարտավոր ենք ստիպել նրանց դա անել։ Թուրքիայի հյուսիսարևելքը պատկանում է Հայաստանին, իսկ հարավարևելքը Քրդստանին։ Ես բացեի բաց հայտարարում եմ, որ Թուրքիան պետք է ազատի հողերը և վերադարձնի Հայաստանին, և դուք էլ պետք է աջակցեք Ղրիմի վերադարձը Ռուսաստանին, ասել է Վլադիմիր Ժիրինովսկին։ Նիկոլ Փաշինյանն այլևս չի ուզում վարչապետ լինել, նա կդառնա Հայաստանի Հանրապետության նախագահը։ Մանրամասներ։ Բուլբուլյատր.ru-ն գրում է. Ինչպես երևում է, սահմանադրական փոփոխությունների ու մասնավորաբար նախագահական կառավարմանն անցնելու թեման առարկայանում է։ Մենք ոչ մեկ անգամ տեղեկացել ենք, որ այս հարցը գործող իշխանությունների համար շարունակում է մնալ օրակարգային։ Եվ ահա, փաստ թերթի հավաստի տեղեկություններով, Նիկոլ Փաշինյանը որոշել է ստեղծել սահմանադրության փոփոխություն նախապատրաստող նոր հանձնաժողով։ Ավելին, մեր աղբյուրները փոխանցում են, որ այդ հանձնաժողովի կազմը ձևավորելու է հարցով նրա հանձնարարությամբ ինտենսիվ բանակցություններ են ընթանում ոչ միայն իրավաբանական համայնքի, այլև բացառապես իշխանամերձ քաղաքական ուժերի և հասարակական սեկտորի ներկայացուցիչների հետ։ Մեր ունեցած տեղեկություններով պլան է դրված հնարավորինս կարճ ժամկետում ունենալ փոփոխությունների նախագիծ, այդ թվում օգտագործելով նախորդ հանձնաժողովի աշխատանքները, անկային առաջարկները, որպեսզի հնարավոր լինի մինչև 2022 թվականի վերջ անցկացնել նախագահական ընտրություններ։ Փաստացի, ինչպես Ոսկե ձկնիկի մասին հեքիաթում, Փաշինյանն այլևս չի ուզում վարչապետ լինել, հիմա այլ ուզում է դառնալ միահեծան նախագահ, գրում է թերթը։ Բայդենը միջազգային միջանցք է տրամադրում Հայաստանին։ Best Times.ru-ն գրում է. Բայդենը միջազգային միջանցք է տրամադրում Հայաստանին։ Արթուր Սաքունց։ Իրավապաշտպան Արթուր Սաքունցը Facebook-յան իր էջում գրել է. ԱՄՆ-ի նախագահ Բայդենը ժողովրդավարության գագաթաժողովին հրավիրելով Հայաստանին, բայց ոչ Ռուսաստանին, Ադրբեջանին և Թուրքիային դեպի քաղաքակիրթ ժողովրդավարական աշխարհ տանող միջազգային միջանցք է տրամադրում Հայաստանին դուրս գալու այդ գագաթաժողովին չհրավիրվա Թուրքիայի, Ադրբեջանի և Ռուսաստանի եռակողմ տարածաշրջանային պատանդառությունից ազատվելու և Հայաստանի միջազգային սուբյեկտիվությունը վերականգնելու համար։ Արևելյան գործընկերության հերթական, բայց այս անգամ Բրյուսելում կազմակերպվելի գագաթաժողովը ևս մեկ հնարավորություն է Հայաստանի համար։ Ռուսաստան, Թուրքիա, Ադրբեջան եռակողմ տարածաշրջանային պատանդառությունից դուրս գալու, Հայաստանի ազատվելու և իր միջազգային սուբյեկտիվությունը վերականգնելու ուղղությամբ քայլեր կատարելու համար։ Ինչպես և ինչքանով կկարողանան օգտվել առաջարկվող հնարավորություններից, միջազգային միջանցքներից Հայաստանի իշխանությունները, վարչապետը, ԱԳ նախարարը, դիվանագիտական կորպուսը կտեսնենք առաջիկա մեկ ամսվա ընթացքում։ Բայց մի բան հստակ է. առաջարկված միջազգային միջանցքների հնարավորությունները, սա այս ժամանակահատվածում եզակի հնարավորություններ են Հայաստանի միջազգային սուբյեկտիվությունը վերականգնելու, ամրապնդելու խնդրի լուծման ուղղությամբ, անհրաժեշտ կենսական քայլեր գործողություններ կատարելու համար։ Ավելին, այդ հնարավորություններից օգտվելու արդյունավետությամբ է պայմանավորված լինելու այս իրապես ճակատագրական ժամանակահատվածում ապահովելու Հայաստանի ապագան, որպես ինքնիշխան ժողովրդավարական և անվտանգ պետություն լինելու հիմնախնդրի լուծումը։ Կեցես վարչապետ, հիմա կփակվի բոլոր չարախոսների բերանը, Englishnews.com-ը գրում է։ ԵՄ խորհրդի նախագահ Շարլ Միշելի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ եռակողմ հանդիպմանը Ադրբեջանի նախագահի հետ վերահաստատեցին երկաթուղու վերագործարկման պայմանավորվածությունը։ Ըստ այդմ երթուղին կգործի սահմանային և մաքսային միջազգայինորեն ընդունված կանոնների համաձայն փոխադարձության սկզբունքով, երկրների ինքնիշխանության և իրավազարության ներքո։
Հայաստանը երկաթուղով հասանելիություն կստանա դեպի Իրանի Իսլամական Հանրապետություն եւ Ռուսաստանի Դաշնություն։ Նաեւ պայմանավորվեցինք շարունակել շփումները։ Այս մասին գրառմամբ հանդես է եկել Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-յան իր էջում։ Տհաճ այդ մասին խոսել է։ Պուտինը պատմել է, թե ինչ է աշխատել 90-ականներին։ Slim.am-ը գրում է. Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինն առաջին անգամ պատմել է, որ 1990-ականներին ստիպված է եղել գումար վաստակել որպես տաքսու վարորդ։ Ավելի վաղ Ռուսաստանի Դաշնության ղեկավարը հայտարարել էր, որ նման աշխատանքի մասին մտածել է այն բանից հետո, երբ 1996 թվականին Սանկտ Պետերբուրգի քաղաքապետ Անատոլի Սոբչակը չկարողացել վերաբերել ընտրվել քաղաքի ղեկավարի պաշտոնում։ Այնուհետև Պուտինը գլխավորել է իր նախընտրական շտաբը։ Արդյունքում Սոբչակի պարտությունից հետո ապագա Ռուսաստանի Դաշնության նախագահը Սանկտ Պետերբուրգից տեղափոխվել է Մոսկվա աշխատելու։ Երբեմն ես ստիպված էի լրացուցիչ գումար վաստակել որպես տաքսու վարորդ, տհաճ այդ մասին խոսել է, բայց ցավոք այդպես էլ եղել է, ասել է Պուտինը։ Ռուսաստանի Դաշնության նախագահը հավելել է նաև, որ 90-ականները Սանկտ Պետերբուրգում այնպիսի բուրուն ժամանակներ են եղել, որ գիշերները անցկացրել է ատրճանակը ձեռքին։ Ռուսաստանի ղեկավարի խոսքով իրավիճակը ռազմական է եղել։ Գերիների ընտանիքներն անակնկալ զանգ են ստացել Բաքվում պահվող հարազատներից։ FaceTime 247 կետրոն գրում է. Նոյեմբերի 16-ին Հայաստանի Հանրապետության արևելյան սահմանում ադրբեջանական ագրեսիայի հետևանքով գերեվարված զինծառայողների հարազատները գրեթե 3 շաբաթ պատկան մարմիններից կոնկրետ տեղեկություններ ստանալ չէին կարողանում։ Հարազատների մասին ոմանք նույնիսկ վստահ չէին, արդյոք գերության մեջ են իրենց հարազատները, թե ոչ։ Օրերս Ադրբեջանի վերջով հաստատել է գերիների ցանկը ու Կարմիր խաչի ներկայացուցիչները վերջապես հնարավորություն են ստացել այցելել Բաքվում գտնվող ու հաստատված բոլոր ռազմագերիներին։ Նոյեմբերի 16-ին գերեվարված Շիրակցի զինծառայողը գրեթե 3 շաբաթ անց կապ է հաստատել ընտանիքի հետ։ Այս մասին Փաստինֆոյին հայտնել է զինծառայողի կինը։ Մի քանի րոպե տևած զրույցով գերեվարվածը շատ բան չի հաղորդել ընտանիքին։ Խոսել ենք իր հետ WhatsApp-ով, զանգել է, բայց առանց տեսազանգի։ Մոտ 2-ից 3 րոպե խոսել ենք, իր ասելով լավ են, ամեն ինչ լավ է, նորմալ է, ավել ոչ մի բան։ Զինծառայողի կնոջ փոխանցմամբ Բաքվում շարունակվում է պահվել 21 զինծառայող, որոնք գերեվարվել էին նոյեմբերի 21-ին։ Գերուկինը նաև կապի մեջ է նույն օրը գերեվարված մյուս զինծառայողների հարազատների հետ։ Նրանք եւս անակնկալ զանգ են ստացել իրենց հարազատներից։ Ըստ նրա, անհետ կորած համարվող մի շարք զինծառայողների իրականում գերության մեջ լինելը հաստատվել է ու շատերի հարազատները եւս նրանց հետ կապ են հաստատել։ Տեղեկություններ են շրջանառվում, որ դեկտեմբերի 15-ին հնարավոր է գերիների նոր խմբի վերադարձ, ինչի մասին աղբյուրի հետ զրույցում նշել է նաև գերեվարված զինվորի կինը, նշելով, որ դա պարզ կլինի Փաշինյան-Ալիև հանդիպումից հետո։ Գերեվարված զինծառայողի կինը ավելի վաղ հայտնել է, որ նոյեմբերի 16-ին ադրբեջանական ալիքներում տարածված լուսանկարներով է ամուսնուն ճանաչել։ Իմացել, որ գերեվարված է, ապա տեղադրել են սոցկայքում, որից հետո ադրբեջանական կողմը ակտիվ տեսանյութեր էր սկսել տարածել, որտեղ երևում էր նաև ամուսինը։